Անվճար պաղպաղակ, հյութեր, ամռան մեկնարկին, երեխաների իրավունքների պաշտպանության օրը, հաղթանակ զբոսայգում այցելուների համար կազմակերպվել է հյուրասիրություն, անվճար են նաև կարուսելները։ Այսօր մեր տոններ եկել են։ Քույրերն արդեն հասցրել են 4 կարուսել նստել, եկել են ընտանիքով, ամբողջ օրն անցկացնելու են այգում։ Այստեղ լինելու են ներկայացումներ եւ համերգային ծրագրեր։ Կարուսելների ընտրության հարցում ծնողները չեն միջամտում, անունները չգիտեն, բայց գիտեն, ադրենալին են ուզում։ Տոնական օրվան այգում պատրաստվել են մանրամասն։ Միայն այսօր սպասում են մոտ 20,000 երեխայի։ Կարուսելներն անվճար են մինչև 15 տարեկաների համար։ Ամեն տարի թարմացնում են կարուսելների պարկը, հները փոխարինում նորերով։ Մոտ 4-5 կարուսել օրինակ այս տարի մենք արդեն ապամոնտաժել ենք եւ նոր են տեղադրել։ Այդ պրոցեսը շարունակական է, մենք ամեն տարի մինչև տարվա վերջ էլ ենք ներկրելու նոր կարուսելներ, որպեսզի գնալով մեր զբոսայգին ավելի հաճելի դառնա մեր երեխաների համար։ Կարուսելների տեխնիկական զնումն ամենօր են կատարում։ Հսկիչը եկավ աշխատանքի, առաջին գործը սարքինության գնահատումն է, ասում է ինժեները։ Տարօրինակ ձայնի շարժիչի անհասկանալի աղմուկի դեպքում կարուսելը չի շահագործվում։ 22 տարվա ինժեների փորձով Հրանտ Սահակյանը աշխատակիցների հետ հունվարից այգում իրականացնում է կարուսելների նորոգում եւ փորձաքնություն։ Որևէ ցնես պրոբլեմ չենք ունեցել, այսինքն առաջում ես նորմալ աշխատում ենք։ Քանի օքով եք սպասարկում։ Մենք ունենք 2 սելսար, ես էլ հետները մեխանիկ։ Նոր կարուսելները այգու կանաչապատ նոր տարածքները փոխել են այգու տեսքը, հիշում են կարուսելները ինչպես էր նախկինում եւ հիմա։ Ձոնցիկները ճիշտ ասած անցյալ անգամ որ նստել ենք, իրանք ավելի կամաց էին իջնում, հիմա ոնց որ թե վերանորոգել են, որովհետև շատ բարձր գնաց։ Օրը սպասված է նաև ծնողների համար, աշխատում են, միշտ չէ որ կարողանում են երեխաներին այգի բերել, իսկ հունիսի 1-ին մի ամբողջ օր իրենք եւս մասնակիցն են լինում մանկական զվարճանքի։ Շատ շնորհակալ ենք, հաճելի է, երեխաների համար լավ միջոցառումներ են կազմակերպում։ Խաղաղ երկնքի տակ ապրեն բոլորը, անհոգ մանկություն։ Վահե Դավթյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։